Գնդապետ Օթաչուն է մոտենում զինված ուժերի ավիացիայի վարչության պետը։ Առաջիններից մեկն է մեր շարքերից, որ գործի է դնելու ռազմական այս անորսալի երկաթե թռչունին։ Մինչև ղեկին հասնելը 1.5 պտույտ գերհզոր այս միավորի շուրջ ստուգողական նախաթրիշկային։ Յուրաքանչյուր թռիչից առաջ ստուգում է ինքնաթիռը, մանրամասն ընդունում է ինքնաթիռը ավիացիոն ինժեներից եւ արդեն ընդունելուց հետո Օթաչուն է պատասխանատու ինքնաթիռի բոլոր համակարգերի համար։ Երբ ամեն ինչ պատրաստ է, թռիչքուղին ազատ, ճիշտ ժամանակն է տեղաշարժել այս հսկային ուշադրություն, ելույթը սկսում է Su-30SM կործանիչը։ Վարկյաններ անց համաշխարհային զինանոցի մրցունակ նմուշը հայկական անվանումով ու հերթական համարով հայտնվում է օդում, ավելի ստույգ անհետանում օդում, արագության ու ճկունության շնորհիվ։ Փորձառու գնդապետ Օթաչուի տեխնիկային օդում միանում են կրտսեր գործընկերները, երկրորդ կործանիչն է մոտենում զինակցին։ Ինտենսիվ թռիչքները սկսել են օրեր առաջ վերապատրաստում անցնող հայ սպաների վերադառնալուն պես։ Մի քանի օրվա արդյունքն այս ցուցադրությունն է, ճշգրիտ կազմակերպված, վարպետորեն իրականացված։ Ավիացիոն ստորաբաժանումների հրամանատարն առաջինն անցավ թռիչքով, ուսումնական վարժանքն արեց ու վերադարձավ ճանապարհ բացելով ենթակաների համար։ Իրականացնում ենք ուսումնամարզական թռիչներ ուսումնամարտական խնդիրների կատարումով, նոր Su-30 SMPP ինքնաթիռներով, անձնակազմերը թեորիապես վերապատրաստվել են, հիմա իրականացնում ենք գործնական թռիչներ։ Սուերին նոր սերնդի մեր առաջին խմբականակն ամենօրյա հսկողության տակ է։ Տեխնիկական ապահովման խմբերը մշտական սպասարկում են իրականացնում թույլատրում թռիչքները, ուսումնական պարապմունքները։ Թե ինչի են ընդունակ այս կործանիչները, բնութագիրն է վկայում։ Մի քանի ժամ կարող են գտնվել օդում կառավարվող խրթիռներով ոչնչացնել ցանկացած, իր դեպքում հատուկ նշանակության օբյեկտներ, հակառակորդին հասցնել խիստ անհամարժեք վնաս ու մնալ անորսալի։ Սրանք թերևս օդային այս հսկաների առավելություններից ընդամենը մի քանիսն են։ Ունեն գերժամանակակից սպառազինության կիրառման հնարավորություններ, ունեն նավիգացիոն ժամանակակից հնարավորություններ, թռիչքային և այլ տարատեսակ էլեմենտերով համալրված, որոնք արդեն իսկ ապացուցում են, որ ժամանակակից ավիացիայի դերն ու նշանակությունը անհրաժեշտ է բարձր պահել։ Ստորաբաժանման բոլոր սպաներն են թռիչքներ իրականացնում, ավելի ուշ փորձը կփոխանցեն հաջորդ հերթափոխին սկսնակ օդաչուներին։ Մինչև այդ ուսումնական շրջան է, կավարտեն, կանցնեն օդային սահմանի շուրջօրյա պահպանության։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, Հարություն Չակմիշյան, Զինուշ